տանք, որ մասամբ դատարանը բավարարեց պահանջները, փաստաբանների ազատ արձակվեցին, այնուամենայնիվ կալանքի հետ որոշումը փոխվեց։ Ըստ ձեզ ինչ էր այս ամենը, ու եթե հեղափոխությունը տեղի չունենար, արդյոք հնարավոր կլիներ հասնել այս արդյունքին։ Իհարկե ոչ, հեղափոխությունը ունեցավ իր մեծ դերը, դա նորություն չէ, գաղտնիք չի, բայց դրանով հիմնվել չենք կարա։ Մենք զուգահեռ մեր աշխատանքները դանում էինք, որի արդյունքը այսօր մենք քաղեցինք, եւ գարձեմ, որ վաղվանից արդեն մենք կգետրոնանանք եւ մյուս դղերքի կորձերով կսպաղվենք, եւ շատ մոդագա մոդ աբակայի սասնաձրերի հարցն էլ լուծում պետք է գտնե, որով երբ ասում ենք, որ նոր Հայաստանում, կնշանակե, որ նոր Հայաստանում իսկապես համերաշխությամբ բոլորս բարդատիր նոր քայլը պետք է անենք, որպեսզի սկսենք այդ շինարարական գործը։ Եթե անցյալի հետ կապված կամ ալավելի ճիշտ, ես ասեմ, մի մեջբերում եմ ուզում անել, պատկերացրեք, այսօր երկկողմանի, այսինքն գլխավոր հանցագործը նախկին իշխանություններն էին, այդ վաշխարուները, որ պատժար դարձան հայ ընտանիքի եւ մեր երկրի վնաս հասցնելը, դա իրենց գործն էր, որ մենք այսպիսի արդյունք ունեցանք։ Ես իսկապես կսեմ, շատ կծավիմ, որքան է այդ վերջի 2016-ի, ես հիմա չեմ ուզում 2015-ի, որ կարող ենք այնտեղից սկսել, 2016-ի ապրիլյան պատերազմի զոհերից սկսել, ես 15-ը նշեցի, որով Պերցորյան գադարված վայրակությունը շատեր գրնալալ մոռացել են, բայց դա հեշտ բան չէր, եւ մենք դա չենք մոռանալու, թող բոլորը իմանան։ Օրեգոկա յուրաքանչյուրը իր պատասխանությունը, իր պատիժը պետք է որ գրի, եթե մենք իսկապես ուզում ենք նոր Հայաստանում ապրել։ Եվ քանի որ ասեցի, որ նախկին իշխանությունների սերմանած այդ վայրակություններն էր, աշխարհ ցևով, որ վարվել են մինչ օրս ժողովրդի նկատմամբ ասկային հարստությունները թալանելով եւ այլն, ավասիկ մենք ունեցանք դխուր վերջավորություն, նկատի ունեմ ԲԲԾ քունտի կորձողությունների հետ կապված, մենք ունեցանք այնտին 3 ոստիկաններու մա ժո ունեցանք, որ իսկապես այսօր շատ ցավալի է նրանց մասին խոսիլ, կամ ես շատ ավելի պիտնախնդրեի լրուչամ պատասխանել, կան փորձեմ փար գտնել, որ իրենց հարազատներուն, իրենց ընտանիքներուն վիշտ մի կուցե մի քիչ դետեվացնել, բայց ես վստահ եմ շատ մոտ աբակայի այդ նույն ժողված ոստիկանների ընտանիքները, իմանալով իրականությունները, մի քիչ ալավելի գահանգստանան այն առումով, որ գետրոնացած են ԲԲԶ-ի քնթի դղերքի վրա։ Այդպես բան չկա, եթե իրենք ունեին մինչ օրս աբացույցներ, խնդրեմ, ինչու՞ համար չաբացուցեցին եւ չհրապարակեցին։ Կնշանակե, որ անտին մի բան կա, եկեք բոլորովս սպասենք, եւ օրը կա գբացայդվի, եւ իսկապես եթե կան բաժվողներ, նույնիսկ եթե ԲԲԶ-ի քնթի դղերքից, իրավական ճանապարհով, որ ասում են, մենք գողմ ենք դա իրավական ճանապարհով գնալ միջև վերջ, եւ թող իսկապես արդար դատավարություն թող հիմնեն, ոչ այն մարտիկը, որ նախկին ռեժիմից մնացել են մեզ միջի այսօր, այդ ժամանակ խնդիր չի գա, եւ այդ արդար դատավարությամբ եթե հաստենք, որ իրոք կան հանցավորներ, հանցագործներ, իրենց պատիժը կգրեն։ Հիմնադիր խորհրդարանը ճակատագիր, որ ասում եք, շատ հագիր ձևով ես ներկայացնեմ, շատ արագ ձևով պիտի գազմագերբչական գործեր կամ պիտի դարվին, որովհետև ի վերջո մենք չպիտի մնանք այն բայկարող խումբը, որ դարիներ շարունակ 2000 թվականից ի վեր, շատեր չեն հիշում, շատեր կան, որ այդ ժամանակ միգուցե երեխա էին, որ մենք այս բայկարը սկսել ենք 2000 թվականից, բայց վերջինս 4 տարին, 5 տարիները շատ ավելի ալիքը բարձրացած բայկար էր գնում, ոմանք գետրոնանում են, որ աս վերջին դարիներու արդյունք է, նման բան չկա։ Մեկը միշտ այդ շարգապված խնդիր է, այսինքն գապ ունի, եթե մենք վաղուց չսկսենք, գրնալալ այսօր չհասնենք այս արդյունքներու, եւ այլ մեզ պետք է գրնալալ ավելի 5 տարի
դարիներ անց, այսինքն գաչով էր։ Իմ ասելիք այն է, որ մենք, քանի որ դարիներ շարունակ փորձեցինք ասկային ազատագրական շարժումով բայկար դանել, շատեր դարձյալ չհասկացան։ Եթե ոչ մեզի համար շատ հեշտ էր այդ դարիներին գուսակցության վերածվել եւ որպես գուսակցությամբ ներգայանալ ասկային ժողով եւ դառնալ մենք այդ 5-7% գոջակ կողոները, որ մեր ցայնը ոչ մի դեղ չպիտի աստեր, ոչ էլ պիտի կարողանանք մի բան փոխել։ Մենք վաղուց դա իմանալով ուրեմն արել ենք այն քայլը, որ բաց, որպեսի ժողովրդին համար բաց լինի, գուսակցության չենք վերածվել։ Մենք հիմա այսօր անշուշտ վաղամիսօր մոտ ապագայի ցուցալ դիմանակ, եթե օրը կարճ անշուշտ գրավիրվին լրակրողներն էլ, երբ մենք այդ օրը կա պիտի հայտարարենք, մենք արագ չէ վիդակ պիտի դառնանք այնպիսի ուժ, որ մոտ ապագայում մենք մտնելու ենք ասկային ժողով։ Ոչ թե հնարավոր է, պետք է որ արդեն։ Ոչ թե հնարավոր է, արդեն ինձ համար ուշ է, պետք է այնքան արագ գազմագերբենք եւ մեր դեսլագանը ժողովուրդը պետք է իմանա մեր քաղաքապարախոսությունը եւ այլն, որովհետեւ լիքը նոր հեղինակավոր մարդիկ արդեն կան շարքերում, որ պիտի ներգրավեն։ Դա բարդացի չէ իմա նրանց անունները հիշել, վաղ օրը կա, եւ այդպիսի ուժով մենք պիտի ներգանանք, որովհետեւ անցնենք այլևս, որովհետեւ այլևս պետք է որ անդադար նոր Հայաստանում ենք, մեզ հետապնդող չկա, մեզ սպառնացող չկա, որ դա մեզ երբեք չեր նշանակել, նշանակություն չի ունեցել, որովհետև եթե մենք իրենց այդ սպառնալիքներին դարիներ առաջ վախենայինք, մենք այսօր չենք հասնել։ Դա իմացան, եւ պատկերացրեք, նախկին իշխանությունները մասնավորապես ասկայն անվտանգության գարուցի մասին է խոսքը, միլիոնավոր դոլարներ են ծախսել մեզ հետապնդելու, մեր շրջապատին, մեր համախոհներուն վախեցնելու։ Պատկերացրեք այդ ամբողջ գումարները մեր բետ բյուջեից կածած է, որ այդ բետ բյուջեն բոլորսը գիտենք, որ որու կպատկանի ժողովրդին։ Կնշանակե, որ ժողովրդի գումարով իրենք այդպիսի հրահանգներ են կատարել, որ իսկապես ես ցավ եմ ապրում, որովհետև իրենց գիտակցությունը այդքանն էր եւ երկար դարիներ փորձեցին, բայց չհաջողվեց։ Պաստորան Ժրեր Սեֆիլյանը այսօր չարթարացվեց եւ մյուսները չարթարացվեցին, ուղղակի խափանման միջոց կալանքը փոխվեց։ Իսկ ես պետք է շարունակել, որ Անշուշտ մենք շարունակելու ենք, դրա օրնալ գուկա եւ բոլորս ալ գտեսնենք, որ արթարացումը գլինի բոլորի համար։ Մի քիչ ժամանակ պետք է, որովհետեւ մենք խնդիր ենք դրել, իմանալով որ մի քիչ ժամանակ պետք է, բայց մենք ասում ենք, եթե հիշում եք, ես օրական ասում եի այդ միտքը, որ եկեք խափանման միջոցը փոխեք, մենք խնդիր չունենք, իրավական դաշտով որ պիտի կնանք, դներից կգնան նիստ եւ ոչ թե պերտից։ Եվ վերջավորջան իրենք մի քիչ ուշ, բայց ի վերջո դրամապանական դեսան իրենք այլ իրենց գարկին, ուրեմն այս արդյունքը կաղեցինք, կնշանա երկ կողմանի գա այդ գիտակցությունը։ Եվ ամենակարևորն է, կոնե ես վերջին այս ամիսը դեսնում եմ եւ զգում եմ, որ ամեն բան չէ, որ գորած է ժողովուրդ։ Դա ինձ համար շատ ուրախանալի բան է։ Պատկերացրեք, եթե լիներ շատ ավելիով ամեն ինչ գորած, մենք այսօր որտեղ կգտնվենք։ Ես դրանով այսօր ուրախ եմ, որ կոնե ամեն ինչ գորած չէ եւ գա մի դեղ, որ կարող ենք համակորձակցել նույնպես այլ ուրիշ մարդկանցից, որ այսքան տարի մեզի հետ չէին, կամ մեր թեմ էին, կամ եւ այլն եւ այլն։ Շնորհակալություն բոլորին։ Սրուցում էինք Ժիրար Սեֆիլյանի եղբայր Թորոս Սեֆիլյանի հետ հետաքրքիր հայտարարություն արեց Թորոս Սեֆիլյանը, նշեց, որ հիմնադիր խորհրդարան առաջիկայում կմասնակցի ընտրություններին արդեն կուսակցության տեսքով, ասաց, որ դառնալու են այնպիսի ուժ, որը պետք է մտնի խորհրդարան։